Բարի օր։ Վաղը Երևանում կբացվի «Քայլող հետքեր» Տիգրան Սահակյանը, Տիգրան Կիրակոսյանը եւ Արման Վահանյանը Տալինում ցուցահանդեսը։ Ցուցահանդեսի պաշտոնական բացումը տեղի ունենալու ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակում վաղը ժամը 14:00-ի։ Այս կապակցությամբ այսօր մեդիա կենտրոնի սրահում հյուրընկալել ենք ցուցահանդեսի կազմակերպիչ Մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյանին, ինչպես նաև նկարիչներ Արման Վահանյանին եւ Տիգրան Սահակյանին, որոնց գործերներ հենց ներկայացված են լինելու ցուցահանդեսին։ Ասուլիսը կվարեմ ես, Փարանձե Մավաքյանս։ Տիկին Հարությունյան, թույլ տվեք առաջին հարցն ուղղել ձեզ։ Ինչպես ծագեց այս ցուցահանդեսի եւ ընդհանրապես հայ նկարիչների այցելության գաղափարը։ Այս ցուցահանդեսը իրականում ունի շատ երկար պատմություն, քանի որ մեկնարկել է գաղափարը ինքնին արվեստագետների փոխանակման եւ շփման ծագել է 2013 թվականին, երբ էստոնական կողմից եղավ առաջարկ մի խումբ արվեստագետների հյուրընկալել Էստոնիայում եւ նմանատիպ այցով Հայաստան այցելեցին Էստոնիայի արվեստագետները եւ կերպարվեստի ոլորտից ուրեմն համակարգողը դա մեր հիմնադրամն էր, Մշակույթների երկխոսություն հիմնադրամը, որը որ Տալին գործուղեց 4 արվեստագետ, բացի կերպարվեստի ուրեմն ներկայացուցիչներից Տալին էին գնացել նաև Դիանա Կարդումյան ռեժիսոր եւ այստեղ ներկա երկու նկարիչները, ինչպես նաև Աշոտը Գրիգորյան եւ Տիգրանը Կիրակոսյան, այդ այցի շրջանակներում, քանի որ այդ այցը զուտ կրում էր ճանաչողական բնույթ եւ այցի նպատակն էր, որպեսզի արվեստագետները հնարավորինս շատ կապեր հաստատեին Էստոնիայում տարբեր կառույցների հետ, ինչպիսին են օրինակ նկարիչների միությունը եւ գրաֆիկների ազգային ասոցիացիան Տալինի, ուրեմն արդեն իսկ 2013 թվականի հունիս ամսին մեր արվեստագետները վերադարձան Հայաստան, հաստատելով այդ կապերը եւ մենք սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ, որպեսզի այդ այցը ոչ թե լինի այսպես մեկամյա, այսինքն մեկ անգամյա, այլ ունենա շարունակական բնույթ եւ դիմեցինք Էստոնիայի գրաֆիկների ազգային ասոցիացիային առաջարկով, որպեսզի տղաները այցելեն Էստոնիա եւ այնտեղ աշխատեն իրենց մասնագիտացված արվեստանոցներում եւ հետո բացվի իրենց աշխատանքների ցուցահանդեսը։ Ինչու հենց այդպիսի առաջարկ եղավ, որովհետեւ այն արվեստանոցները, որոնք որ արկա էին Էստոնիայի ուրեմն մայրաքաղաք Տալինում, այստեղ ցավոք սրտի արկա չեն եւ արվեստագետները այստեղ հնարավոր չունեին աշխատելու այդ արվեստանոցներում եւ այս տարի մարտ ամսին հայ արվեստագետները մեկնեցին Տալին, այնտեղ մնացին 4 շաբաթ եւ 4 շաբաթից հետո ապրիլին բացվեց իրենց ցուցահանդեսը Տալինի ազգային գրադարանում, ներկայացվեցին յուրաքանչյուր արվեստագետից 5-ական աշխատանք եւ պետք է ասեմ, որ մեզ համար զուտ հիմնադրամի համար եւ իհարկե չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ հայ ժամանակակից արվեստի համար, հատկապես տպագրական գրաֆիկայի ոլորտում սա մեծ ձեռքբերում էր, որովհետև նույն էստոնացիների կողմից հավանության էր արժանացել այս ցուցահանդեսը եւ ցուցահանդեսից հետո, երբ արդեն վերադարձանք Հայաստան, այստեղ հասկացանք, որ հետաքրքրությունը այդ ցուցահանդեսի հանդեպ շատ մեծ էր եւ փորձեցինք գտնել վայր, որտեղ որ կարող ենք ցուցադրել այդ աշխատանքները եւ ի ուրախություն բոլորիս հայաստանյան ՄԱԿ-ի գրասենյակը իդեմս գլխավոր հանձնակատար պարոն Բուզետոյի առաջարկեց իրենց մոտանել այս ցուցահանդեսը
Եվ այսպիսով իսկ կարող ենք այսօր արձանագրել այդ փաստը, որ հոկտեմբերի 21-ին հայաստանյան գրասենյակում Միացյալ Ազգերի կազմակերպության բացվելու է այս ցուցահանդեսը, որը որ ապրիլին հիմնադրամը ներկայացրել էր Էստոնիայի մայրաքաղաքում։ Շնորհակալություն Տիկին Հարությունյան։ Տիգրան, Տալինում անցկացրած 1 ամսվա ընթացքում կարծում եմ ծանոթացել եք էստոնական կերպարվեստի դպրոցին եւ կուզեի իմանալ ըստ ձեզ ինչ կարող են մեր հայ նկարիչները փոխառել այդ դպրոցից։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ուրեմն, այսպես ասեմ, ինչ վերաբերում է տպագրական գրաֆիկային, Էստոնիայում իհարկե շատ արմատները ավելի խորն են եւ ավանդույթներ կան որոշակի, որը որ ցավոք սրտի չկա մեզ մոտ, այսինքն այսպես ասեմ, չկա պահանջարկ, չկա նաեւ արտադրանք։ Իսկ ինչ վերաբերում է գեղանկարչությանը, ապա չի ասի, որ ինչ որ առանձնանում են հայ գեղանկարիչներից, այսպես ասած ավելի շատ մտածող են, իսկ մեր մոտ ավելի էմոցիոնալ դաշտն է ավելի զարգացած եւ ավելի արտահայտվում է, այնպես որ միայն կառանձնացնեի այդ գրաֆիկայի ունեցած իրենց ավանդույթները։ Շնորհակալություն։ Արման, թույլ տվեք մեկ հարցը ուղղել ձեզ, որն է ըստ ձեզ մեր գեղարվեստի դպրոցի առավելությունը, ինչի վրա պետք է շեշտ դնենք, որ ավելի ներկայանալի դառնանք համաշխարհային ասպարեզում։ Բարև ձեզ։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Մենք առաջին հերթին ինձ թվում է պետք է հիմնվենք մեր 60-ականների ավանդույթների վրա, որոնք որ ստեղծվել են 60-ական թվականներին, որտեղ շատ ուժեղ էր գեղանկարչական ուղղությունը։ Նաև պետք է անպայման, եթե մենք ուզում ենք մեր կերպարվեստը առհասարակ տեսնել ավելի ամբողջական համաշխարհային մշակութային կոնտեքստում, պետք է անպայման ուժեղացնենք նաև տպագրական գրաֆիկայի ճյուղը։ Մենք այդտեղ մեծ բաց ունենք, ինչպես արդեն ասեց Տիգրանը, չունենք ավանդույթներ, բայց դա չի նշանակում, որ հիմքը դրա չպետք է դրվի։ Իսկ դա զարգացնելու համար ինչ է անհրաժեշտ, մեծ ֆինանսական օժանդակություն։ Ոչ թե այդքան մեծ ֆինանսական օժանդակություն հարկավոր չի, ուղղակի ուշադրություն է պետք, նաև պետական մտածելակերպ է պետք, այսինքն մտածողություն է պետք, թե ինչպիսին ենք ուզում ենք տեսնել մեր կերպարվեստը, ինչպիսին պետք է ներկայանա համաշխարհային։ Մենակ ասենք մեր միջնադարյան արվեստով մենք չենք կարող անվերջ ներկայանալ։ Նոր թար մտածողություն է պետք, դա շատ լավ է, մենք ունենք այդ հիմքը, բայց դրա հիմքի վրա պետք է նաև զարգանա։ Կխնդրեի խոսափողով հարցն ուղղել, հիմա մենք խոսափողը կփոխանցենք։ Իսկ կնշեք քանի օր է տևելու ցուցահանդեսը։ Նախնական պայմանավորվածությունը 10 օր է, սակայն կարծում եմ, որ ամենակիչը 2 շաբաթ կտևի ցուցահանդեսը։ Կան այլ հարցեր։ Ես շարունակեմ, Տիկին Հարությունյան, իսկ ինչ է մեզ սպասվում վաղը, այսինքն ինչ են տեսնելու այցելուները վաղը ՄԱԳ-ի հայաստանյան գրասենյակում։ Նախ սիրով հրավիրում եմ բոլորիդ վաղը ցուցահանդեսի բացմանը։ Լինելու են իհարկե ինչպես միշտ բոլոր ցուցահանդեսների ժամանակ բացման խոսքեր են լինելու, ինչը շատ ուրախալի է, որ ցուցահանդեսը բացելու է գլխավոր հանձնակատարը, որը որ ինքնին արդեն շատ նշանակալի եւ շատ ոգևորիչ փաստ է, որովհետեւ այդպիսի հարթակ, ինչպիսին այդ կառույցն է,
կարծում եմ, որ լավագույնս վկայում է այն մասին, որ այսօր ժամանակակից արվեստը շատ ակտուալ է եւ հատկապես քաղաքական բնագավառում նման հարթակը երբ հյուրընկալում է իր մոտ ժամանակակից արվեստի ցուցահանդեսներ, դա հենց այդ վառ ապացույցն է, որ այսօր արվեստը ունի ուժ եւ կարող է քաղաքական առումով էլ հանդիսանալ գործիք ազգերի մտերմության եւ կապերի հաստատման հարցում ցուցադրվելու են աշխատանքներ Տիգրան Սահակյանից եւ Արման Վահանյանից ցուցադրվելու են 5 աշխատանք, որոնք որ հենց ցուցադրվել էին Տալինում, Տիգրան Կիրակոսյանից կցուցադրվեն 4 աշխատանք մենատիպներ եւ 2 աշխատանք օֆորտի տեխնիկայով, ցավոք սրտի այն 3 աշխատանքը, որ Տիգրանը արել է Տալինում, այսօր այստեղ չեն եւ մենք այդ աշխատանքների փոխարեն կցուցադրենք այլ ընտրանքային գործեր, որոնք որ ինքը արել է, սակայն արված են Տալինում։ Նույնպես բացման արարողության ժամանակ նաև ներկային լինելու տարբեր երկրների դեսպաններ, որոնք որ այցելելու են եւ ծանոթանալու են հայ արվեստի այս ճյուղին եւ կարծում եմ ինչպես արվեստագետների համար, այնպես էլ մեզ համար կարեւոր է այն փաստը, որ դա լինելու է ցուցահանդես վաճառք։ Այսինքն այսպիսով իսկ ընձեռելու ենք բոլոր այն այցելուներին, որոնք որ ներկա են լինելու այդ օրը ցուցահանդեսին, ծանոթանալ եւ ցանկության դեպքում նաեւ ձեռք բերել այդ աշխատանքները։ Եվ պետք է ասեմ, որ այս ցուցահանդեսի կապակցությամբ հրատարակվում է պատկերագիրք, որը ցավոք վաղը չենք կարող ներկայացնել, որովհետեւ աշխատանքային որոշ խնդիրների պատճառով վաղը չի լինի ցուցադրությանը, սակայն պատկերագիրքը կարևոր է նաև այն բանով, որ արվեստաբանական հոդվածը, որը որ պետք է զետեղվի այդ պատկերագրքում, հեղինակել է էստոնացի արվեստի քննադատ, որը որ Էստոնիայում այցելել է տղաներին աշխատանքային այդ ընթացքի ժամանակ իրենց հետ վարել է հարցազրույցներ, ծանոթացել է իրենց աշխատանքի ոճին եւ լավագույնս թարմ հայացքով անդրադարձ է կատարել տղաների աշխատանքին։ Ես կարծում եմ, որ իհարկե գլխավոր հանձնակատարի կողմից ցանկությունն է, որպեսզի արվեստագետներից մեկը ելույթ ունենա բացման ժամանակ եւ իր տպավորությունների մասին պատմի, ես հուսով եմ, որ արվեստագետները կհամաձայնեն իրենցից որևէ մեկը ցանկություն կհայտնի այդ բացման արարողության ժամանակ խոսել, որովհետեւ բոլորի համար իրոք հատկապես արտասահմանցի հյուրերի համար շատ հետաքրքիր է անմիջական այդ շփումը արվեստագետի հետ եւ վաղը դրա լավագույն հնարավորությունն է իրենց համար։ Իսկ պատկերագիրքը նախատեսում է հրատարակվել ավելի ուշ, թե այդ նախագիծը կհետաձգվի։ Պատկերագիրքը արդեն իսկ հրատարակման ընթացքում է։ Ես կարծում եմ, որ ցուցահանդեսից հետո մենք հատուկ շնորհանդես կանենք պատկերագրքի, որի շրջանակներում եւս արվեստասեր հասարակությունը հնարավորություն կունենա ծանոթանալ ավելի մանրամասն պատկերագրքին, կարծում եմ, որ ամենաուշը 1 ամսից արդեն պատրաստ կլինի այդ պատկերագիրքը։ Եղավ, շնորհակալություն եւ Տիկին Հարությունյան, դուք նշեցիք, որ սա շարունակական է լինելու, ոչ թե մեկ անգամյա։ Ինձ հետաքրքիր որն է լինելու հաջորդ ծրագիրը, հաջորդ նախաձեռնությունը Մշակույթների երկխոսություն հիմնադրամի կողմից։ Մեր բոլորիս մեծ ցանկությունն է հաջորդ տարի հյուրընկալել մեզ մոտ էստոնացի արվեստագետներին, ինչպես նաև իրենց գրաֆիկների ազգային ասոցիացիայի նախագահին, որ օժանդակեց այս ամբողջ նախագծին եւ նախնական պայմանավորվածության համաձայն հաջորդ տարի ամռանը այստեղ
Երևանում կբացվի էստոնացի արվեստագետների, գրաֆիկ արվեստագետների ցուցահանդեսը, որի շրջանակներում, որ հիմնադրամը հնարավորություն կընձեռի հայ հանդիսատեսին ծանոթանալ այսօր Էստոնիայում ստեղծվող գրաֆիկական աշխատանքներին, ինչպես նաև արվեստագետներին, կարծում եմ, որ եթե հնարավորությունները ներեն, ապա կկազմակերպենք հանդիպումներ էստոնացի արվեստագետների հետ, որպեսզի շփումը ավելի մտերիմ լինի եւ հարցերի հնարավորություն ունենա հայ հանդիսատեսը։ Հաջորդ նախագիծը, որը որ վերաբերվում է Էստոնիային, զուտ այդ ցուցահանդեսն է մեծածավալ, որը, ինչպես արդեն ասացի, ամռանն է նախատեսվում 2015 թվականի։ Սակայն մենք ունենք եւս մի քանի նախագիծ, որոնք որ հաջորդ տարի պատրաստվում ենք իրականացնել նույնպես։ Շնորհակալություն, խնդրեմ հարցեր խոսափողով։ Խնդրում եմ ներկայանալ եւ հարցը ուղղել։ Էստոնիայի վրա շեշտը դրվեց, որովհետև 2013 թվականին հենց էստոնական կողմից եղավ առաջարկ իրենց ազգային ժողովի կողմից Հայաստան պետք է ժամանային պատգամավորների խումբ մեծ եւ հատուկ բացի պատգամավորներից էստոնական կողմը Հայաստան գործուղեց տարբեր ոլորտների արվեստագետների եւ սպասում էր հայկական կողմի արվեստագետների եւ պատգամավորների այցը փոխադարձ իրենց երկիր, իսկ նպատակը այս նախաձեռնության այն էր, որպեսզի վերականգնեն դեռևս խորհրդային միության ժամանակ արկա այդ կապերը Էստոնիայի եւ Հայաստանի միջև, քանի որ այն ժամանակ այդ կապերը եղել են շատ սերտ բոլոր բնակավարներում եւ ոլորտներում եւ այդ միանգամյա նախաձեռնության նպատակը այն էր, որպեսզի խթանեն այդ կապերի հետագա զարգացմանը։ Այլ երկրներում նմանատիպ միջոցառումներ կամ գործողումներ հետագայում սպասվում են, թե դեռ չկան պլաններ։ Իհարկե ցանկալի է, որպեսզի հնարավորինս այսպիսի նախաձեռնություններ հաճախ լինեն, սակայն այդ ամենը կախված է ֆինանսական միջոցներից։ Մենք անձամբ հիմնադրամի կողմից կազմակերպում ենք նման այցելություններ եւ նախաձեռնություններ, ունենք փորձ Լեհաստանի հետ, ունենք փորձ Գերմանիայի հետ եւ վերջերս հաստատեցինք Ավստրիայի հետ նման կապեր, հուսով ենք, որ հաջորդ տարի հայ արվեստագետները հնարավորություն կունենան այցելել Ավստրիա եւ Ավստրիայում եւս 4 շաբաթ աշխատելուց հետո իրենց ցուցահանդեսը կբացվի, ունենք արդեն հստակ պայմանավորվածություն Գերմանիայի հետ, երբ մայիս ամսին Տիգրան Կիրակոսյանը մեկնելու է Գերմանիա եւ այնտեղ աշխատելու է 6-ից 8 շաբաթ եւ հետո Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի ժամանակակից արվեստի թանգարանում բացվելու է իր ցուցահանդեսը։ Այսինքն հիմնադրամի կողմից արվում է այդպիսի քայլեր, բայց ինչպես արդեն Արմանը նշեց, իհարկե շատ կարևոր է, որպեսզի պետական մտածողությունը, ավելի շուտ պետական մշակութային քաղաքականությունը նույնպես նպաստի այդպիսի նախաձեռնություններին, որովհետև միայնակ շատ դժվար է, ճիշտն ասած։ Հարցեր չկան, կարծես թե թույլ տվեք այսքանով ավարտել ասուլիսը, հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում հյուրընկալել էինք Արման Վահանյանին, Տիգրան Սահակյանին եւ նկարիչներ Արման Վահանյանին, Տիգրան Սահակյանին եւ Մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյանին, իսկ բոլորիդ հրավիրում ենք վաղը ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակ ժամը 2-ին, այնտեղ բացվելու է Քայլող հետքեր Տիգրան Սահակյան, Արման Վահանյանը եւ Տիգրան Կիրակոսյանը Տալինում ցուցահանդեսը։ Ես Փառանձե Մավաքյանն եմ, մինչ նոր հանդիպում։ Այո
նյութերները կարող եք